հավատում եք, այս երկրին հավատում եք։ Մի բան ասեմ, եթե այս երկրի բանին հավատում եք, ինչ է լինելու, ուրեմն ձայնագրությունն էլ է, սաղ սուտ է, ինչն է ճիշտ որ, ինչն է ճիշտ, ինչն է ճիշտ։ Եթե ինչ որ ճիշտ բան կա, ուրեմն ճիշտ է։ Այս երկիրը ամբողջը բլեֆի վրա է, աճպարարության վրա է, էս է երկրի վիճակը, վերջ։ Աճպարարություն, բլեֆ։ Էն Հակոբ Հակոբյանը կար ֆոկուսնիկ, հետո էն մյուսներն են հոպլա, հոպլա։ Ժողովրդին խաբում են, մինչև հիմա խաբում են։ Մարդու աչքերը չի կարող հավատալ, էստեղ ցույց է տալիս քեզ, էստեղ հանում ես գրպանից, դնում ես գրպանը, խաբում են ժողովրդին։ Փոխքաղաքապետ Առաքելյանը հայտնեց, որ շարժվում են դեպի Երևան եւ գնալու են այնտեղ, դուք էլ եք գնում։ Անպայման բոլորս գնանք։ Քաղաքացիք մենք Գյումրու քաղաքի ցավը տանենք։ Բոլոր քաղաքացիները հասցրեք հավաքարարից մինչև վերև։ Հավաքարարներին հարցրեք ոնց են լինել, ոնց են լինել, ոնց են պաշտպանում։ Ան քաղաքացի հարցրա։ Սովորական քաղաքացի հարցրեք։ Փոխքաղաքապետն ասաց գործադուլ։ Ինչու գործադուլ անել, գործի գործադուլ։ Փոխքաղաքապետը հայտարարել։ Ես չգիտեմ, քո ինչ է հայտարարել փոխքաղաքապետը, բայց ինչ որ լինելու կլինի։ Դուք ներսում էիք, ինչ էին անում իրավապահները այդքան երկար։ Իրավապահները ուզում էին Վարտան Ղուկասյանին տանել, ժողովրդի ցավը տանեմ, Գյումրվա ժողովուրդը չէր թույլ տալիս։ Ասում են մենք ենք ընտրել։ Վարտան Ղուկասյանը ասում էր, թողեք ինձ տանեն, կգնամ, ամեն ինչ լավ կլինի։ Ժողովուրդը ասում են, ոչ, մենք ենք քեզ ընտրել, պարոն քաղաքապետ, մենք ենք ձեզ սիրում, չեք տանում։ Բա ինչպես տարան։ Թե այն ներքևից վրացերին ժողովրդին։ Նկատեցին, որ ապակի կոտրվեց։ Այո, այո, գնացեք տեսեք, ես չգիտեմ։ Ես չգիտեմ, ներքևը հասցրեք, այնտեղ կգիտենան։ Այսինքն այդ ապակի որ Ներքևը կգիտենան, ես հստակ տեղյակ չեմ։ Ցույց տվեք, որ